Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը շարունակում է իր հայրենակործան, ազգակործան գործունեությունը, ինչին ակտիվորեն անմնացոր ձևով աջակցում են ոստիկանի համազգեստ կրող բազմաթիվ խուլիգաններ։ Ես բոլորին չեմ ասում, որովհետև ես ասել եմ և կրկնում եմ, մենք ունենք ազնիվ ոստիկաններ, իրենց երթմանը հավատարին ոստիկաններ, բայց նրանց շարքերում ցավոք սրտի կան նաև խուլիգան, խուժան, անգրագետ, սրբապիղծ կենդանիներ։ Ընդհանրապես մի քանի րոպե առաջ ձերբակալել են, վարչական ձերբակալման են ենթարկել Վարդան Ղուկասյանի կոչով Արգավանդի փողոցը փակած քաղաքացիներին, ու գիտեք ինչն է խայտառակությունը, ինչն է ամոթալին։ Արա մեր երկիրը ինչի՞ պետք է այդքան գումար ծախսի տենց ապիկար ոստիկանների վրա, ասենք 15 հոգով մի մարդ են տանում։ Բա այս երկիրը պետական բյուջետ այդքան շռայլ է, այդքան հարուստ է, որ 15 ոստիկան վարձի, որոնք ընդամենը կարողանան մի մարդու են խաղաղ բնակչի, խաղաղ երթի դուրս եկած քաղաքացու բերման ենթարկել։ Մի քիչ օմոթ ունեցեք, ես ձեզ հիշեցնում եմ, քրեական օրենսգրքում կա համապատասխան հոդված, 478 հոդվածը, որը պատասխանատվություն է նախատեսում ապօրինաբար քաղաքացուն ձերբակալելու և կալանավորելու համար։ Բոլորիդ մխտար դեմքերը նկարված, արա, արդեն արարում եմ ձեր հետ խոսով, որովհետև դուք դրանեսկի արժանի չեք։ Բոլորիդ մխտար դեմքերը նկարված և բոլորդ ենթարկվելու եք պատասխանատվության։ Ճիշտ է ասել ասողը, որ պետք է այսօրվա բոլոր դատապարտյալներին, բացի բռնաբարության համար դատվածներից, ազատել և բերդերը, կալանավայրերը լցել ձեր նման սրբապիղծ հայրենադավ երկոտանիներով։